Արդեն 10 ամիս է Ամիրյան 27 հասյուն գործում է Սիրիահայ Ջորջ Քեոշքերյանի արծաթյա նվերների խանութը։ Հալեպում ունեցածի փոքր տարբերակն է։ Ջորջը աշխատում է տեսականին մշտապես թարմեցնել ընդ որում բացառիկ նմուշներով։ Ինչ որ այս ռամկաներու մեջ կա, ասեցի, որ քաղաքը շատ նորություն չէ ինքը, բայց ինքը նորությունը այս ֆիլիգրան գործեր, որ մեջ կան, բոլորը լրիվ ցերկի գործեր են։ Արավել այսպես բաներ, որ արդեն խաչերն է, փորձենք այստեղ գամած-գամած աշխոշոր գդորները նորություններ բերել Երևանի բարը։ Սիրիայում մեծ պահանջարկ էին վայելում արծաթյա խոշոր նվերները, հիշում է Ջորջը եւ համեմատում. այստեղ ավելի շատ նրբավոր զարդեր են պահանջում։ Նկատել է հայաստանցիները սիրում են նաեւ զարդերը զարդարող քարերը։ Ամեն դեպքում ցանկացած ճաշակի համար ընտրություն այստեղ կա։ Այսի հաճախորդ որ գմտնե, բամը որ սիրեց, քիննա որ իրեն համար այսինքն դժվար չէ, շատ ուրիշությամբ կվերցնի եւ խնդիր չի գա։ Արծաթյա իրերի բազմազանությունը զգալի է, բացի կանանց զարդերից կան նաև մանկական զարդեր, արծաթեփաթայլիներ, մեքենաների կախազարդեր եւ բացառիկ հուշանվերներ։ Յուրաքանչյուր վաճառված ապրանք էլ հաճախորդին է հանձնվում միայն ֆիրմային փաթեթավորմամբ։ Ջորժն ասում է, հաճախորդը ֆիրմային այս սպասարկումը հետս հետ է ճանաչում է։ Մեկ անգամ եկո, ինչու՞ չէ, երկրորդ անգամ ոքա գվերցնի։ Հա, ադոր ասենք մի քիչ հադուկ բաներ ունեմ, կան գվերցնեն։ Ջորջը Հայաստանում կմնա միայն հաջողելու դեպքում։ Երևանը հասցրել է սիրել, եթե խանութը մի փոքր էլ եկամուտ բերի, պատերազմող երկիր հետ դարձի ճամփան, գուցե եւ մոռանա։ Աննա Գրիգորյան, Հայերփի Միքայելյան, ժամը լրատվական։